մոտավորապես հավելյալ, այս հավելյալ հավաքագրման արդյունքում արդեն իսկ 14, 13-14 նոր ավտոբուսի գումար հավաքագրեցինք, փաստացի։ Սիրելի երևանցիներ, իրականում այս գործընթացը, որքան էլ որ խնդիրներ առաջացնում էր, ես նկատի ունեմ խստացումները հավաքագրման հետ կապված, կարևորագույն գործընթաց է Երևան քաղաքում արժանապատիվ տրանսպորտ ունենալու տեսանկյունից։ Եւ հանրային տրանսպորտի համար մենք իհարկե ֆինանսական միջոցներ չենք խնայում, բայց եւ պետք է հասկանանք, որ հանրային տրանսպորտը ամենածախսատար ոլորտն է քաղաքի համար, ամենամեծ ներդրումները, ամենամեծ սուբսիդիան Երևանի քաղաքապետարանը իրականացնում է հենց հանրային տրանսպորտի ոլորտում, եւ նաեւ շատ կարեւոր է, որ մենք վճարումները իրականացնենք պատշաճ կերպով։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին մեր բոլոր վարորդներին, եւ ավտոբուսի, եւ տրոլեյբուսի վարորդներին, ովքեր որ իրենց բավականին ծանր գրաֆիկով աշխատանքը նաև համադրում են նրա հետ, որ որոշակի վերահսկողական ֆունկցիա են իրականացնում, որը իրենք պարտավոր են իրականացնել իհարկե պայմանագրային առումով, բայց այնուամենայնիվ սա նաև գնահատանքի արժանի է։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ աջակցում են վարորդներին այս գործընթացում, որովհետև դա նույնպես շատ կարևոր է։ Դա խոսում է այն մասին, որ մեզ մոտ կա հասարակական գիտակցություն, մենք հասկանում ենք, որ այդ տրանսպորտը մեր բոլորինն է, եւ մենք հասկանում ենք, որ այդ գումարները ուղղվում են այդ տրանսպորտի վերանորոգմանը, նոր ավտոբուսների գնմանը եւ տարեց տարի մեր հանրային տրանսպորտը ավելի լավը դարձնելուն, եւ ուզում եմ ձեզ նույնպես, սիրելի երևանցիներ, շնորհակալություն հայտնել։